Մայրաքաղաքի Ստեփան Շահումյանի անվան մարզադաշտում մեկնարկել է մինի ֆուտբոլի առաջնությունը կոլեկտիվների թիմերի միջև։ Արցախի ֆուտբոլի ֆեդերացիայի նախաձեռնությամբ նման մրցաշար կազմակերպվել է նաև նախորդ տարիներին։ Գործող չեմպիոնը ներքին գործերի նախարարության թիմն է։ Այս տարի կոլեկտիվների միջև անցկացվող առաջնությանը մասնակցում է 10 թիմ։ Մասնակցում են մրցաշարին 10 թիմ։ Հիմնադրամակություններ են եւ ներքին գործերի նախարարությունը պաշտպանության բանակն է, Ռուս խաղապահների թիմն է ֆուտբոլային եւ մնացածներ արդեն հիմնադրամակություններ են։ 10 թիմերը բաժանված են երկու ենթախմբում։ Յուրաքանչյուր ենթախմբի երկու ուժեղագույն թիմերը դուրս կգան եզրափակիչ փուլ։ Առաջ երկու տեղերը դուրս գալուց իրար հետ նորից խաղում են կիսա եզրափակիչ, առաջ ենթախմբի առաջ տեղ գրավածը, երկրորդ ենթախմբի երկրորդ տեղ գրավածի հետ եւ հակառակը։ Նույն արդեն նոր կիսա եզրափակիչի հաղթողները մտնում են առաջ երկրորդ տեղի կիսեն, հաղթողները 3-րդ տեղի համար։ Մրցաշարին առաջին անգամ մասնակցում է ռուսական խաղաղապահ զորակազմի թիմը։ Цель чемпионата достичь. Առաջնության նպատակն է հասնել ժողովուրդների միջև համախմբվածության, բարեկամության, ամեն ինչ համախմբել մեկ միասնական ամբողջության մեջ, զարգացնել ֆուտբոլը, զարգացնել նաև երիտասարդության շրջանում, որպեսզի նրանք ևս զբաղվեն սպորտով։ Նման մրցաշարեր պետք է հնարավորինս հաճախակի անցկացվեն հենց այս նպատակների համար։ Մրցաշարը կտևի 7 օր։ Մրցանակային տեղեր գրաված թիմերին կհանձնվեն դիպլոմներ, կտրվեն դրամական պարգևներ։ Հայկ Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, օր լրատվական։